պատմությունները պետք է ունենան կոմպետենտ արտադրական միավորներ աստեղծում։ Մատչելի վարկեր կննան, չգիտեմ, մատչելի ձևով տեխնիկայի տրամադրումը կլինի, արտադրած մտերտերի իրազման խնդրի լոգները կլինի, այդ բոլորը ոնց որ անհատին մենատնտեսին, այնպես էլ կոոպերատիվի նկատմամբ պետք է մեր մոտ երբ որ հոգեսեփական ուսումնարանում գնաց 90-ական թվականներին գնաց, այն ժամանակ, այսինքն գյուղերը, գյուղացիները երբ ստացան հոգեսեփական ուսումնարանում իրականել հողերը ստացան, հիմա դրանց 90% գյուղերը չեն ապրում, հանրապետությունից դուրս են, ասենք ուրիշ տարածքներում, հիմա այդտեղ գյուղերը ապրում են այդ քաղաքացիները, չնայած իրենք արդեն գրանցել են գյուղում ապրում են, բայց այդ հողի հետ իրենք կապ չունեն, չեն կարող հոգեսեփական ուսումնարանում խորտել, այդ մարդիկ չեն կարող մասնակցել այդ օպերացիաները ընդգրկվել։ Այդ հարցը պետք է լավ, ես ասեմ, կարելի է։ Հավանաբար մշակում են, պրոստո մշակում են, ասենքան հողը Իրանը ես վարձակալակ, վարձակալակ, ցողա։ Սեփականաշնորհ ցողա։ Դա իմա իմը, դա ես վարձակալությամբ տալիս եմ։ Ապա դուք բան եք պատճառում, մեծ վնաս եք պատճառում, հաթողի որակի եք կարվեց։ Այդեն մարդիկ ասենք ճիշտ չեն գիտացել, որ ասենք սպահմանական կոոպերատիվը երբեք չէ շահութահարկում չի ասենք կարդում և ասենք շահութահարկում չի էլ չպտել ուզի, եթե ասենք ձուր դիվանտեսականը չեն կա 58 միլիոն ասենք պետքի գերազանցում ու ասենք պատվի, սենսուտ ասենք դիվանտեսական ասոտ, պարզապես բան եք կալ ուր ասենք պտի դասակարգվի, ու երկատար չիշտ ասենք հստակորին ասենք բանիներ, խոսք ասենք կոնկրետ ասենք պարմադրությունն, հստակ պարմադրություն դրել կոոպերատիվների մասով, որպեսի ասենք յուրաքանչյուրն էլ ասենք հասուն դրեք, ու ասենք պարզաբանման և ասենք տեխնադրամատանը կոոպերատիվների։ Կոոպերատիվների թվականակը բուրջ չի ասել։ Եվ ասենք ցանկանների ընդհանուր ոնը երկարաժամկետ վարկի Ուզում եմ հասկանալ կոնկրետ, գիտեմ, որ Մաքս Պտարանը իր համապատասխան բաժիններով կառուցվածքային բաժիններով որոշակի ծրագրեր իրականացնում է, ու նաև կարելի ասել պետության կառավարումը տեղերը հենց Մաքս Պտարանն է իրականացնում, ուզում եմ ձեր մասով դերակատարությունը տեսնել և ինչ քայլեր են ձեռնարկվում կոնկրետ, օրինակ հենց կոոպերատիվների գործունեությունը առավել գյուղին դարձնելու համար կամ իրենց որոշակի աջակցություն տրամադրելու համար ձեր տարեկան ծրագրերում ինչ կա օրինակ նախատեսված, եթե հնարավոր է մի փոքր այդ մասով եք կայացնեք։ Պետության տերենք, որ կարվանակ նաև ճիշտ պատկերացնենք էտ ամեն ինչև, որ կարվանակ ճիշտ կարվացնենք է, այսօր առաջ անգամ գյուղնախարարությունից արդեն հարցադրում եղավ, վարչապետը գիտեք վերջերս անհրաժեշտ, որ սերմացուների ներդրումը դսի զահրեցվում է, պետք է ասենք տեղական սերմապետության։ Այդ վերջի 10-15 տարում հանրապետություն տեղական սերմապետություն զբաղվել են 10-20 ֆերմեր են ունենում, իսկ 10-20 ֆերմերը չի կարող են հանրապետության պահանջարկի խնդիրը լուծի։ Հիմա մեզ արդեն կարիքը անդատ ֆերմերով չեն կարող այդ խնդիրը լուծել, մեզ պետք է արտադրական այդպեսի օղակներ, կոոպերատիվներ մասնագիտացված, սերմական կոոպերատիվներ կլնեն, կաթարտադրողներ կլնեն, չէ՞, մասնագիտացված ուղղություններ պետք է, իսկ դրանց ստեղծման համար, ես հենց այդ կարգի թույլտվում չի լինի, պետք է լուրջ, պետական, մտածված ծրագիր պետք է լինի, քաղաքականություն պետք է լինի, որ կարողանանք մենք հասնել։ Դե չէ՞ ես որ ես եմ վարչապետը, ես մտածել մի գյուղում երկու կոոպերատիվ ստեղծեմ, դա խնդիր լուծում չի։